Բարև ձեզ, հարգելի ռադիոլսողներ, Zoom ծրագրով իրականացնում ենք հեռավար հարցազրույց Սլավա Մեժդոյանի հետ, ով ներկայացնում է Umbrella կազմակերպությունը եւ նրա ղեկավարն է, կազմակերպության ղեկավարն է։ Նշենք, որ Սլավան իր աջակցությամբ, իհարկե, եւ իրենց կազմակերպության աջակցությամբ Նինոց Մինդայ մունիցիպալիտետից երկու աղջիկների հնարավորություններ ընձեռնել, մեկն էլ արտասահման, աղջիկներն են Լեյլա Եսոյանը եւ Շաղիկ Արզումանյանը։ Այժմ Սլավայի հետ կփորձենք մանրամասն զրուցել այդ մասին։ Սլավա, խնդրեմ նախ ներկայացրեք ձեր կազմակերպությունը, այնուհետև կխոսենք արդեն մանրամասների մասին։ Բարև ձեզ, շնորհակալություն հնարավորության համար։ Մեր կազմակերպությունը դա երիտասարդական կազմակերպությունն է, որը փորձում է զարգացնել երիտասարդների մեջ տարբեր հմտություններ, հիմնականում դրանք basic competency անգլերենով ասում են, որոնք պետք է մարդու համար 21-րդ դարում հաջողակ լինելու, 21-րդ հաջողակ ապրելու եւ լինելու համար։ Դրանք անում ենք ոչ ֆորմալ կրթության մեթոդոլոգիայով, այսինքն տրեյնինգներով, ու հիմնականում թիրախավորում ենք շրջանները, որտեղ դրա կարիքը շատ է զգացվում, եւ նաեւ համագործակցում ենք տարբեր եվրոպական կազմակերպությունների հետ, ու նույն հմտություններ զարգացնելու համար մեր տեղի երիտասարդներին ուղարկում ենք Եվրոպա փոքր կամ երկարաժամկետ ծրագրերով, որպեսզի այնտեղ նույնպես իրենք զարգացնեն իրենց հմտությունները։ Դրանք հիմնականում, ասենք, ժողովրդավարություն, մարդու իրավունքներ, կոմունիկացիա, լիդերություն, այսինքն շատ կարևոր հմտություններ են, որոնք ցավոք սրտի, ասենք, դպրոցում կամ համալսարանում, չգիտես ինչի չեն դասավանդվում, ու մենք փորձում ենք դա լրացնել մեր ծրագրերով։ Որքան տարի է արդեն գործում է ձեր կազմակերպությունը եւ ինչպիսի հաջողություններ ունեք։ Մոտ 4 տարի է մենք գործում ենք, հաջողությունները դե իրականացրել ենք շատ ծրագրեր, ինչպես Եվրոպայում, այնպես էլ Վրաստանում։ Ունենք տարբեր պարտներներ, տարբեր երկրներում եվրոպական, եւ այս պահին մենք աշխատում ենք Վրաստանում երիտասարդական կենտրոններ բացելու ծրագրի վրա, քանի որ կարծում ենք, որ ավելի արդյունավետ կլինի, եթե, ասենք, գյուղական կամ համայնքներում մի քանի գյուղ միասին ունենան երիտասարդական ինչ-որ մի տարածք, որտեղ նրանք կարողանան հավաքվել եւ կարողանան իրենց զարգացման համար տարբեր ծրագրեր իրականացնել ու միջոցառումներ։ Եվ այս պահի դրությամբ մենք ունենք 3 հատ երիտասարդական կենտրոն, ինձ թվում է սա շատ մեծ հաջողություն է Վրաստանի մասշտաբով։ Իսկ որտեղ են մասնաճյուղերը մնացած։ Մեկը Թբիլիսիում, իսկ մյուս երկուսը Բորջոմիում ունենք ծաղերի անունը, ու Ալգեթի դա Մարնեուլի շրջանում։ Ու փորձում ենք ինչքան կարելի է շատ, քանի որ սա շատ արդյունավետ ու նաև օգնում է ոչ միայն երիտասարդների զարգացման, նաև համայնքի զարգացման համար, քանի որ հիմնական կոնցեպտը դու զարգանում ես ու զարգացնում ես համայնքը, որտեղ դու ապրում ես, ու հենց այդ գաղափարով զարգացրու սկրացեն ու կամ վիթարդի գանավիթարի այդ կարգախոսով փորձում ենք այն խնդիրներին լուծում գտնել երիտասարդների միջոցով, երիտասարդների հմտությունները, տարբեր հմտություններ զարգացնելու ճանապարով։ Իսկ նպատակներ ունեք այստեղ նույնպես բացել մասնաճյուղ Նինոց Մինդայում կոնկրետ նկատի ունեք։ Այդպիսի մտքեր կան։ Ինչու ոչ, հիմնականում դե Վրաստանով 65 մունիցիպալիտետ է, թե չեմ սխալվում, եթե հիմնականում ներքևից, այսինքն եթե կան ցանկացողներ, մենք դպես ենք աշխատում, եթե կան ցանկացողներ ու ցանկացողները մեզ հետ կապնվում են, քննարկում են ու տեսնում են, որ նրանք կարող են ինչ-որ իրենց ազատ ժամանակի որոշ մասը նվիրաբերել համայնքի երիտասարդ զարգացման, հետո փորձում ենք իրենց հետ աշխատել ու շարունակ աշխատանքի ընթացքում բացում ենք։ Այդպես չունենք, որ ինչ-որ թիրախավորում են գնանք այս շրջան կամ այն շրջան, բայց քանի որ ձեր մոտ կան ակտիվ երեխաներ, ինձ թվում է շատ լայն հնարավորություններ ունենան իրանք ընդգրկվել այս ծրագրերում, ինչպես համայնքի զարգացման, այնպես էլ եվրոպական ծրագրերում, ու դրա բարապացույցը այս աղջիկները մի ամսով համարյա 20 քանի օրով գնացել են Ռումինիա, որպեսզի այնտեղ նույն ձևի իրանց ռումինական փոքր քաղաքի զարգացման ինչ-որ ծրագրում ընդգրկում են, կամավորական, ու երբ որ վերադառնան, կարծում են այն հմտությունները կարողանան նաև իրանց բնակավայրում, գյուղում, համայնքում օգտագործել։ Սլավա, ինչու հենց Լեյլան ու Շաղիկը, ինչպես ընտրվեցին աղջիկները։
Աղջիկներին իրականում մենք սենց միասին ենք ընտրում եվրոպական մեր պարտներների հետ, բայց ջավախից ասեմ, որ ևս մեկ աղջիկ կար, այսինքն ջավախից հիմնականում 4 աղջիկ են, հետո մեկը ինչ պատճառներով չկարողացավ գնալ, բայց հիմա 3 հոգի են, իսկ շաղիկին անձամբ մենք չենք ընտրել են եվրոպական մեր, այսինքն այս կոնկրետ այս ծրագիրը, որը կոչվում է եվրոպական solidarity corps, եվրոպական կամավորական տես ծրագիրը Եվրոկոմիսիայի կողմից արդեն քանի տարի է իրականացվում, ու դա հիմնականում իրականացվում է մի քանի կազմակերպությունների միջև համագործակցություն։ Մենք որպես ուղարկող կամ օգնող supporting organization ունեն այնտեղ նաև ընկալող ու կոորդինացող կազմակերպություններ։ Ու մենք այս 3 կազմակերպությամբ կարողացանք 4 հոգի, 5 պետք է լինեին, բայց մեկը, ինչպես ասեցի, պանչարաց չկարողացավ գնալ, 4 հոգի ուղարկեցինք, ու 2-ը 5 մինդայից էին, ու իրանք շատ ակտիվ, իրանք իրանցով լրացրեցին, ու շատ տենց ինձ համար շատ դուրեկան եղավ, որ աղջիկները իրանցով կարողացան այդքան բանը։ Իսկ հիմնական ինչ պահանջների պետք է համապատասխանեն մասնակիցները, այ կոնկրետ Լեյլան ու Շաղիկը համապատասխանում էին բոլոր այդ կոնկրետ հենց կոնկրետ շատ տարբեր ծրագրեր կա, երևի հարցես մեկին վերաբերվում, բայց այս կամավորական ծրագրերի համար հիմնականում դե խոսակցական անգլերեն գիտենալնա, որպեսզի կարողանաս այնտեղ տեխնիկական պատճառներով, որ շփվես մարդկանց հետ, այսինքն հասկանաս ինչ պետք է անես ու այլն։ Ուրիշ մեկ էլ տարիքային կա, միջով 29 տարեկան, 18-ից 25 տարեկան պետք է լինի, ու լինի մոտիվացված երիտասարդը, որպեսզի կարողանա մասնակցի կոնկրետ այս կամավորական ծրագրերին։ Բայց այլ ծրագրերում ուրիշ ձևի պահանջներ։ Այդ դուք նշեցիք ինչ անել, հա, իմանան ինչ պետք է անեն։ Այս ուզում եմ հարցնել ձեզ, ինչ պետք է անեն, ինչ ծրագրերի պետք է մասնակցեն այնտեղ, ուսուցում է դա ինչ-որ այլ ուղղություն է, և ինչ արդյունքներով կվերադառնան հետ ըստ ձեզ։ Կոնկրետ Շաղիկն ու Լեյլան հիմա Ռումինիայում, իրանք զբաղվում են այդ Բայա Մարե Ռումինիայում գտնվող քաղաքի 3D մոդել, քաղաքի պատմական մասի 3D մոդելավորման ծրագրի վրա, ու պետք է ստեղծեն ձեմ օնլայն թանգարան, ինչ նման տես ծրագիրը, ու իրանք այնտեղ կզարգացնեն իրանք հմտություններ այդ 3D ինչ որ մոդելավորման քաղաքի հետաքրքիր շատ ծրագիրը։ Բացի դրանից իրանք նաև զարգացնում են intercultural, այսինքն միջ մշակութային կապեր, այսինքն նաև կոմունիկացիայի անգլերենի հմտությունները, և ինչու ոչ, ասենք թիմային աշխատանքի, քանի որ նրանք ասենք մենակ չեն լինի, թիմային կաշխատեն, ու սա շատ օգտակար է, ու իրանց պետք կգա նաև ասենք աշխատանք գտնելու մեջ, իրանք վերջում կստանան Europass սերտիֆիկատը, որը հենց հմտությունների հիման վրա է, 8 հմտություններ կոմպետենցիա անգլերենով, ու իրանք կարողանան ասենք պոտենցիալ աշխատակցին բացատրեն, թե իրանք ինչ են սովորեն, թե ոչ թե ուղղակի ասենք այսօր շատ պոպուլար է սերտիֆիկատին գրած մասնակցել այս օրվանից մինչև նոր այս դասընթացի, բայց Եվրոպաս, այս եվրոպական սերտիֆիկատի մեջ կոնկրետ գրվում է, թե դու ինչ ես սովորել, ու դու հիմնականում ինքդ ես գրում, ու քո կոորդինատորը դա օգնում է նայել ու նաև աջակցել լրացման մեջ։ Հենց որ շատ հետաքրքիր ծրագրի։ Ու մենք այս պահին նույնպես ունենք սենց հայտարարություն տարածած, Լիտվայում կա, Վիլնյուսում 2 բան ունենք, կամավոր են պահանջում, ու եթե հետաքրքրված երիտասարդներ հիմա մեզ լսում են կամ կարող այդ լսեն, շատ լավ կլինի, եթե նույնպես դիմեն։ Ինձ թվում է այս ծրագրերի մեջ նինոց մինդայում, եթե հետաքրքրությունը շատ տանան, շատ լավ կլինի, քանի որ ասենք մոտիվացիա կստեղծի ինչ-որ անգլերեն սովորելու, քանի որ ես ասենք իշխան երիտասարդների ծանոթանում եմ, մեծ մասը չի հասկանում, թե ինչի պետք է այս լեզուն գիտենա, քանի որ չեն հավատում, որ ինչ-որ միտեղ կարող է պետք է, էլի, բայց երբ որ դու կոնկրետ գիտես, որ սովորես դրես քեզի ինչ-որ մարդկանց օրինակի վրա, քո գյուղացի կամ քո համայնքում ապրող արդեն մեկը հաջողելա, ինձ թվում է շատ, ու նաև ասենք լավ կլինի մարդիկ, եթե զարգացնեն իրանց այս կոմպետենցիաները, ջավախի կոնկրետ ասենք նինոց մինդայի մունիցիպալիտետի համար, որտեղ ինչպես նաև Վրաստանի ու շրջաններում կա այսինքն արտագաղթի խնդիր, երիտասարդները կարողանան իրանց համայնքում ինչ-որ ծրագրեր իրականացնել, ինչ-որ բիզնեսներ կարողանան զարգացնել
գյուղերը ու դրանով աջակցեն ինչպես իրան զարգացման, այնպես էլ համայնքներին, հենց որ ես կոչ եմ անում, եթե այսինքն վերադառնալուց հետո իրենք անպայման օգտակար կլինեն համայնքի համար։ Ինչ խոսք, իհարկե, այսինքն չես կարող չլինես, դու արդեն ինչ որ մի բան սովորել ես, ու պրակտիկ ձևով դու արդեն հասկանում ես, ավելի շատ բան ես տեսնում կյանքում, շփումներ տարբեր մարդկանց հետ, տարբեր, հետո իրանք այնտեղ որ մնում են նաև ուրիշ կամավորների հետ, ուրիշ երկրներից, ու շփում ես նաև այդ կամավորն, ստեղծում ես ընկերական կապեր, ինչ որ աշխատանքային ուրիշ ոչ ես ձեռք բերում, ու դա շատ շատ կարևոր է այսօրվա մեր 21-րդ դարում ուրիշ ձևի աշխարհ արդեն սարում։ Որպեսի բոլորին պարզ լինի, հա, հատկապես երիտասարդներին, ստաբակ ուզենայի նշեք նաև, թե ինչպիսի պայմաններում են այնտեղ մնում, ով է իհարկե աջակցում, թե ֆինանսական առումով, թե այնտեղ նյութապես եւ այլն, խնդրեմ մի փոքր խոսեք այդ մասին։ Հա, իհարկե, այդ հովանավորումը Եվրոպայի միությունը, այսինքն Եվրոկոմիսիան, Erasmus Plus ծրագրի շրջանակում։ Իրանք փոխհատուցում են ճանապարհածախսը, երբ որ ծրագիրը ավարտվում է, իրանք ձրի տրամադրում են, այսինքն մնալը, ուտելը, ու նաև կոնկրետ այս ծրագրով իրանք տալիս են այդպես կոչված pocket money, այսինքն ջեբի փող, մոտավորապես ամեն երկրում տարբեր է, իսկ Ռումինիայում կարծեմ 4 եվրո օրական, որպեսզի իրանք բացի այսինքն տրանսպորտի, ուտելու, մնալու ծախսից, նաև իրանք համար կարողանան ինչ-որ ապահովեն, ամեն ինչ-որ ուզում են այդ փոքր գումարի միջոցով, այսինքն ծախսերը ամբողջությամբ ապում է Եվրոկոմիսիայի կողմից։ Որքան պետք է մնան այնտեղ կոնկրետ ժամանակահատված, դա թե ընդհանրապես ժամանակ է European Solidarity Corps-ի ծրագիրը երկու ամսուց, այսինքն կա երկու ձև, երկարաժամկետ ու կարճաժամկետ։ Երկարաժամկետը դա երկու ամսից միջև 1 տարի, 12 ամիս է մաքսիմում, իսկ կարճաժամկետները դա 3 շաբաթից միջև 2 ամիս։ Իսկ աղջիկները հիմա գնացել են 22 թե 21 օրանոց ծրագրով ու կվերադառնան արդեն մարտի 10-ի համար, մոտավորապես այդ օրը։ Փետրվարի 14-ին թե 15-ին դրանց։ Կա ինչ-որ բան, եթե կուզենաք ավելացնել։ Դե, չգիտեմ, երևի ամեն ինչի մասին խոսացինք, ինչ-որ բան է։ Ուղղակի կուզենամ, որպեսի Նինոց Մինդայ մունիցիպալիտետի երիտասարդները ակտիվանան այս ուղությամբ, բացի այդ համասարանական քննություններից, որ ասենք մարդկանց բացի ստրեսից, ոչ իմ կարծիքով շատ այսինքն բաներ չի օգնում կյանքում այսօրվա գործ գտնելու կամ քեզի գտնելու մեջ, նման ծրագրերի վրա նույնպես ուշադրություն դարձնեն, ու այ փաստը, որ արդեն Նինոց Մինդայից երկու աղջիկ գնացին, դա կարա ասենք լավ վարակիչ լինի ուրիշների համար, որ նույնպես մասնակցեն օկտոբերին այս հնարություններից, որով Վրաստանի մի շրջանի շատ ասենք երիտասարդներ օգտվում են։ Ահա, նշեցիք ակտիվության մասին, հա, ակտիվանալու համար պետք է ինֆորմացիա ունենան, թե ինչպես գտնեն ձեր կազմակերպությունը, կամ ձեզ խնդրեմ կարող եք մի փոքր խոսել այդ մասին, կամ հատուկ կայգույցն ունի, որտեղ կարող են գրանցվել եւ այլն, խնդրեմ։ Իհարկե, ինֆորմացիան դա ակտիվության առաջի, ասենք, ասած կայլն է։ Մենք կանք Facebook-ում, կանք Telegram-ում, ունենք կայք, YouTube-ում էլ ունենք բան channel բացած, ու ուղղակի Facebook-ում եթե գրեն umbrella անգլերենով ու հետո get fraction-ով նույն բառը, կարող են Facebook-ում գտնել, կամ եթե դուք սա բան եք անելու, կարաք ուղղակի նշել ու site-ն էլ umbrella.geo.org site-ն լսի։ Երևի որ գտնեք էսի արդեն ձեր մոտ Facebook-ում կամ site-ում, այնտեղ կարաք ավելան նշել, որպեսզի երիտասարդները, ովքեր հետաքրքրված են, կարողանան նույնպես օգտվել այդ հնարավորություններից մեր կազմակերպության միջոցով։ Իհարկե լեզու իմանալը պարտադիր է, հատկապես անգլերեն։ Այո, ես հուսով եմ, եթե շատերը հետաքրքրվեն, գոնե ինչ-որ Թիֆլիսում գործող, ու նույնպես մենք մտածում ենք մեր երիտասարդական կենտրոնները նույնպես աջակցել, որպես Թիֆլիսում գործող անգլերենի ուսուցման տարբեր դպրոցները կարողանան ինչ-որ մասնաճյուղեր բացել շրջաններում, որպեսզի ավելի էֆեկտիվ ու տարբեր մեթոդիկայով սովորեցնել անգլերենը, գոնե խոսակցական մակարդակով, որպեսզի մեր երիտասարդների համար այդ բարիերը հեշտությամբ կարողանան
Ընդհանրապես առանց անգլերենի այսօր պատկերացնելը, հաջողության հասնելը շատ դժվար, ամեն ինչ անգլերենով ու ամեն ինչ պրոֆեսիոնալ մակարդակով, բայց խոսակցական ու հասկանաս ու հասկացնես, երևի թե բոլորս պետք է գիտենանք։ Հուսով եմ, որ երբ կվերադառնան Շաղիկն ու Լեյլան, նրանց կհրավիրենք ռադիոկայան, կզրուցենք նրանց հետ միասին եւ ավելի մանրամասն կպատմեն իրենց զգացումների, իրենց ապրած կյանքի հենց Ռումինիայում եւ առհասարակ իրենց ծավալած գործունեության եւ փորձի մասին, որը կպատմեն եւ կկիսվեն մեր ռադիոլսողների հետ։ Շատ լավ, շատ ուրախ եմ ու հուսամ աղջիկներ իրանք նույնպես կխոսան ու կհասկսեն իրանց տարիքի երիտասարդներին, որպես նույնպես ակտիվ մնան։ Շնորհակալություն ձեզ հնարավորության համար, շնորհակալություն Արդատի։ Շնորհակալություն ձեզ նույնպես, լավ է, հարգելի ռադիո լսողներ, մեր ծրագիրը մոտեցավ իր ավարտին, հաջողություն։